Բարի երեկո բարեկամներ, Մայրաքաղաք ծրագրի ստեղծագործական խումբը աշխատում է, որպեսզի յուրաքանչյուր շաբաթվա երեքշաբթի օրը ձեզ ներկայացնի մայրաքաղաքային անցուդարձի առօրյայի ու նորությունների ընդհանուր խճապատկերը։ Մայրաքաղաքը միայն գեղեցիկ կառույցները, բարեկարգ փողոցներն ու կանաչ պուրակները չեն։ Մայրաքաղաքը նախ եւ առաջ մայրաքաղաքային առօրյան է, ամենօրյա եռուզերով, բարեկարգման աշխատանքներով ու ակտիվ մշակութային կյանքով։ Ութեպետ Շուշին շարունակում է մնալ որպես մշակութային օջախ, Ստեփանակերտը որպես արցախահայության մայրաքաղաք պարտավոր է կրել ու կարծես պատվով է կրում նաեւ մշակութային մայրաքաղաքի կոչումը։ Մեր սիրելի մայրաքաղաքում մշակութային կյանքի ակտիվացումը չնկատել պարզապես անկարելի է։ Արցախի մշակույթի ու երիտասարդության հարցերի նախարարությունը, Ստեփանակերտի քաղաքապետարանի մշակույթի բաժինն, ինչպես նաև առանձին հիմնադրամներ պարբերաբար հանդես են գալիս նորանոր ծրագրերով, որոնք նպաստում են մայրաքաղաքի մշակութային կյանքի աշխուժացմանը։ Մշակութային միջոցառումներն առանձնակի բուրն են լինում ամառվա ամիսներին։ Միայն 2016 թվականի ամռանը մայրաքաղաքային երեկոներն առավել բովանդակալից ու հաճելի են դարձրել Ակից ավել մշակութային նախաձեռնություններ, ռուսական «Սիվոդնյո նոչյո ռոք» խմբի բարեգործական համերգը, «Չիկոզ նյու տրիո ջազ» խմբի համերգը, «Պարսիկները ողբերգության առաջնախաղը», «Անբան հուրին» հայկական անիմացիոն ֆիլմի շնորհանդեսը, «Ծիրանի անսամբլի համերգը», «Ազգային տարազների ցուցահանդես վաճառքը», «Նոր ցուցահանդես Ստեփանակերտի պատկերասրահում», «Գեղարվեստական ֆիլմերի ցուցադրություններ» եւ այլն։ Այս ամենից զատ Ստեփանակերտի մշակույթի տան փողային նվագախումբն է ամեն շաբաթ ներկայանում երաժշտության սիրահարների նոր կամ արդեն սիրված ստեղծագործություններով, իսկ հինգշաբթի օրերին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում կիթառի ակորդների ներքո հնչում են հեղինակային երգեր, առանձնահատուկ մեղմություն պարգևելով մայրաքաղաքային երեկոներին։ Մի խոսքով, ստեփանակերտցիներն ու մեր գողտրիկ մայրաքաղաքի հյուրերը ողջ ամառ հնարավորություն են ունեցել վայելել երեկոները մշակութային բար միջոցառումների ուղեկցությամբ։ Օրերս էլ արցախյան հանդիսատեսին արդեն ծանոթ ԴԵՏ խմբի փոքրիկ համերգներ Ստեփանակերտի կենտրոնական պուրակում, որը կազմակերպվել էր Հայաստանի մշակութային հիմնադրամի աջակցությամբ։ Խմբի տղաները խոստովանում են, որ մեծագույն հաճույքով ու սպասումով են ամեն անգամ գալիս Արցախ ու հասրել են սիրել Ստեփանակերտը։ Շատ հաճախ ենք լինում Արցախում, որոշեցինք, որ այս անգամ ևս այցելենք Արցախ, ունենանք համերգներ։ Շատ հաճելի է գալ Ստեփանակերտ, տեսնել լավ երիտասարդություն, ովքեր մեզ սպասում են, ովքեր սիրում են, շատ են ճանաչում փողոցում, քայլելուց մոտենում են, նկարվում են, նույնիսկ մեզ Facebook-ով շատ գրում են, երբ է գալու հաջորդ անգամ, հենց ճանապարհին հենց այդ են գնում, միանգամից նամակներ են ստանում։ Մեր համար շատ հաճելի է այդ ամեն ինչը, որովհետև մենք զգում ենք, որ մեր գործը տեղ է հասնում, իսկ մեր գործը ինչն է, խաղաղությունն է, մենք ուզում ենք մարդկանց քարոզենք խաղաղություն, ինչը այս պահին աշխարհի համար ամենակարևոր բաներից մեկն է։ Շատ կար ժամանակահատվածում լիքը բանի է հասել այս փոքր քաղաքը, ու մենք շատ սիրեցինք այն, երևի հենց այդ պատճառով, որ ինքը ընդունում է մշակույթը, զարգանում է։ Քաղաքի մշակութային զարգացվածությունը ավելի շատ գալիս է հենց մարդկանց մշակութային զարգացվածությունից, այսինքն եթե մարդիկ լսում են լավ երաժշտություն, հնարավորություն ունեն նաև շփվելու մշակութային որոշ արժեքների հետ, որոնք իրականում համաշխարհային մշակութային հենց ֆոնդում ունեն մեծ ներդրումներ, իսկ որը ես ինչքանավոր հետևել եմ, այստեղ մեծ համերգներ են լինում, լինում են համաշխարհային աստղեր, նվագախմբեր, իսկ դա իհարկե իր հերթին նպաստում է հենց քաղաքի մշակութային զարգացմանը։ Իհարկե Ստեփանակերտը շատ ենք սիրում, երբ որ առաջին անգամ ես եղա, պատկերացումները միջև գալը փոքրինչ ուրիշ էր, ես կարծում էի, որ Երևանից դուրս քաղաքների ֆորմատը մի քիչ ավելի հանգիստ է, ասենց Երևանում ավելի գիշերային կյանք ավելի ակտիվ է, քան համեմատաբար մյուս քաղաքներում, ցավոք կարծում եմ ժամանակի հարցը։ Նույնը մտածում եմ Ստեփանակերտի մասին, բայց երբ եկանք Ստեփանակերտ, ասենց երեկոյան դուրս եկանք քայլելու, զգացինք, թե ինչքան ակտիվ են այդ երիտասարդները, ասենց չգիտեմ, շատ հավես է։ Սիրած վայրը տենց հենց նախընտրած միացած վայր չկա, որտեվ բոլոր վայրերը մեր դուրը գալիս են երեքից։ Ես օրինակ սիրում եմ երեկոյան ժամերին 5 կամ 10-ին քայլել հրապարակով եւ տեսնել մարդկանց ժպիտը եւ տեսնել, թե ինչ ակտիվ են նրանք։ Արցախի ձայներից մի երկու հոգու հետ ենք ծանոթացել, բայց այն կապը չենք հասցրել հաստատենք, բայց իհարկե Արցախի ձայների հետ էստեղ ունեցել ենք համերգ, երբ որ մի ամիս ու կես առաջ էստեղ էինք, ու կարծում ենք, որ համագործակցությունը դեռ իհարկե կշարունակվի, եւ հույս ունենք, որ այստեղ շատ երիտասարդներ դեռ կան, ում հետ դեռ կշփվենք, նաեւ հնարավոր է, որ համագործակցենք։ Հիմա մեր պլաններում կան Հայաստանից դուրս, այսպես ասեմ, պլաններ, փաղակները չբացելով, նաեւ հայ շատ մեծ անվանի մարդկանց մասին է հետ է
կապված, դեռևս աշխատում ենք այդ մեծ պրոյեկտի վրա, բայց իհարկե հետագայում յետ ենք վերադառնալու մեր քաղաքներին, մեր սիրած տեղերին, սիրած, չգիտեմ, մտքերին ու իհարկե նոր երկեր կլինեն, այդ թվում նաև հնարավոր է, որ Ստեփանակերտի մասին։ Երկրպագուների մի մեծ բանակ էլ հենց Արցախից են, որոնց մենք շատ սիրում ենք ու միշտ կարոտում ենք ու միշտ ուրախ ենք ես վերադառնալ այստեղ։ Դետ խմբի համերգը հայկական մշակութային հիմնադրամի միակ ծրագիրը չէ Արցախում։ Հիմնադրամը զուգահեռաբար իրականացնում է բավական մեծ ու արդեն հաջողված մի նախաձեռնության, հերթական փուլն արդեն Արցախում, ավելի կոնկրետ Ստեփանակերտում։ Խոսքը խորհուրդ են տալիս հայտնիները նախաձեռնության մասին է, իսկ ավելի մանրամասն ծրագրի մասին պատմում է հենց հիմնադրամի տնօրենը։ Սա առաջին նախագիծն է, ու եթե չհամարենք նաև նախագիծ Դետքի Շուշի տեսահոլովակի նկարահանումը, որտեղ մենք չենք աջակցել նկարահանումներին, բայց աջակցել ենք տեսահոլովակի շնորհանդեսին, եւ այսինքն դրանով արդեն իսկ հաղորդակից ենք դարձել Ստեփանակերտի Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտի հետ կապված որևէ միջոցառման իրականացմանը։ Սա հենց բուն, որպես այդպեսին Արցախում իրականացված, որին ես ինքս էլ եկել գործընթացին մասնակցել եմ, առաջին նախագիծն է։ Կոչվում է խորհուրդ են տալիս հայտնիները, 5-րդ փուլ խորհուրդ են տալիս հերոսները։ Սա մի նախագիծ է, որ արդեն մոտավորապես 3 տարի իրականացվում է Հայաստանում, եւ որի շրջանակում տարբեր բնագավառների ամենահայտնի մարդիկ խորհուրդ են տալիս կարդալ աշխարհի լավագույն գրքերի հայերեն թարգմանությունները։ Ու ապրիլյան քարոզիա պատերազմից հետո ես կարծում եմ, որ եւ այժմ էլ կարծում եմ, որ Հայաստանում եւ Արցախում ամենահայտնի կերպարը դա զինվորն է։ Մի առիթով, երբ մենք մի միջոցառում էինք կազմակերպել, որին Արտասահմանյան հյուրեր ունեինք, հյուրերից մեկն ասեց՝ տարբեր հանրապետություններ փորձում են իրենց բրենդի վրա աշխատել եւ փորձում են ստեղծել իրենց բրենդը, մտածել թե իրենց բրենդի մեջ ինչն է, որ բրենդի հետաքրքիր եւ անբաժանելի մասնիկն է, եւ շատ չարչարվում են, բայց ասեց Հայաստանն այդ առումով խնդիր չունի, որովհետեւ Հայաստանն ունի մի բան, որ նրա բրենդն է, դա զինվորն է։ Այսինքն զինվորը Հայաստանի եւ Արցախի բրենդն է, եւ այսինքն մեր հանրապետությունների, երկու հանրապետությունների բրենդից բացի ավելի հայտնի բան եւ ավելի հայտնի մարդիկ լինել հնարավոր չեն։ Եվ առավել եւս մենք խնդիր ունենք զինվորներին անընդհատ պահել ուշադրության կենտրոնում, ոչ միայն քարորիա կամ հնգորիա պատերազմների արդյունքում, առ հասարակ միշտ մենք պիտի ուշադրության կենտրոնում պահենք զինվորներին, որովհետեւ յուրաքանչյուր թեմա, որը հասարակության ուշադրության կենտրոնում է, ավելի հեռու է ավելի շատ մեծ խնդիրներից, որովհետեւ փորձում են ավելի զգուշ լինել եւ այլն։ Եվ այդ առումով որոշեցինք, որ ամենահայտնին հերոսներն են, եւ անդրադարձանք հերոսներին, 5 հերոսներ, ովքեր ապրիլյան քարոզիա պատերազմի արդյունքում արժանացել են մարտական խաչ առաջին, երկրորդ աստիճանի շքանշանների կամ արիության մեդալի, խորհուրդ են տալիս կարդալ իրենց սիրելի գրքերը։ Իրենք շատ դրական են ընդունել, չնայած որ ի սկզբանե ես շփվել եմ եւ նախագծի հաստատումը եւ այդ ամբողջ փուլերն անցել ենք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության եւ Արցախի Պաշտպանության նախարարությունների հետ, այսինքն ի սկզբանե զինվորներն էլ տեղյակ չեն եղել, որ մենք այսպեսի նախագծ ենք պատրաստում, հետո արդեն Արցախի Պաշտպանության նախարարությունն ընտրել է զինվորներին, ովքեր ամենահերոսական եւ ամենաարի գործողություններն են իրականացրել ապրիլի 2-ին, օրինակ ինքնաթիռի պայթեցում, չգիտեմ, տանկի ոչնչացում, մարտական դիրքի հետ գրավում, Մարտակերտ քաղաքի մատույցներում անութաչո թրջող սարքի ոչնչացում եւ այլն, եւ զինվորներ, ովքեր որևէ կապ ունեն ինտելեկտի հետ, ու այդ զինվորները խորհուրդ են տվել իրեն կարդալ իրենց սիրելի գրքերը, ու շատ դրական են վերաբերվել, համենայն դեպս նկարահանումների ժամանակ ես դրական նոտա եմ նկատել, ու ես շատ սիրում միտքա եւ նախագիծա, մանավանդ որ ես քիչ առաջ իմիջայլոց հանդիպում էի այստեղ մի քանի հիմնադրամների եւ ընկերությունների տնօրենների հետ, որոնք աջակցել են նախագծին եւ պատրաստվում են աջակցել, ու այդ մասին էին խոսում, շարունակության մասին, ու այսպեսի միտք հղացավ, ինչքան սիրուն կլինի, եթե այն զինվորն, ով ինչ-որ գիրք է խորհուրդ տալիս կարծալ, այսինքն հնարավորություն է ունենում մասնակցել նախագծին, ստանա հնգորի արձակուրդի հնարավորություն։ Սա ինչ կնշանակի, սա կնշանակի, որ գիրքը միջոց է, որ դու հասնես քո տուն, տեսնես քո ծնողներին եւ հետ վերադառնաս։ Եվ զինվորները կսկսեն գիրք կարդալ, թեկուզ գոնե միայն նրա համար, որ իրենց ծնողներին տեսնեն։ Այսինքն ես հաշվում նստում եմ փաստի հետ, որ մարդիկ գուցե գրքից մի քիչ հեռացել են եւ այլն, ու մենք միջոցներ ենք փնտրում, միջոցներ ենք ստեղծում, եւ հայտի մարդիկ էլ այդ միջոցներից են, որպեսզի մարդիկ նորից մոտենան գրքին։ Նախագծի միտքը երբ ծնվեց զինվորների հետ կապված, ես զանգեցի Հայաստանի Պաշտպանության նախարարության վարչության ղեկավարներից մեկին, պատմեցի նախագծի մասին ու ասացի, որ մենք թույլտվության կարիք ունենք, ու գիտեք ինչ ասացին այդ մարդը։
գնդապետ էր, ասաց մանուկ, դուք չեք պատկերացնի ինչքան լավ բան եք անում, որովհետև ես վերջին ամիսներին ասացում, սա լավագույն պրոյեկտն է, եւ ինչու է լավագույնը, որովհետև վերջապես գտնվել են մարդիկ, ովքեր հասկանում են, որ գիրքը վահանակ է, որը հնարավոր է կառավարել ամեն ինչ, եւ դուք այդ վահանակը տանում եւ նվիրում եք զինվորին, որպեսզի ինքը սովորի կառավարել եւ ինտելեկտուալ թշնամին ամենավտանգավոր թշնամին է։ Այս խոսքերը այս նախագծի կարեւորության մասին են վկայում։ Եվ ի սկզբանե նախագծը ստեղծվեց, որովհետեւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր հայտնի մարդ պիտի իր ներդրումն ունենա քաղաքացիական տարածման գործում։ Եվ կոպիտ պիտի հնչի, բայց այո, հայտնի մարդիկ, այն հայտնի մարդիկ, ովքեր մասնակցել են այս նախագծին, օրինակ Նազանի Հովանիսյանը, դառնում են գործիք միջոց, որ մարդն ավելի մոտենա գրքին։ Այսինքն, եթե դու կարծածով ես, բայց դու Նազանի Հովանիսյանի երկրպագ ունես, ենթադրենք, դու Նազանի Հովանիսյանի հետ այդ գիրքը քննարկելու խաթր, կկարծաս այդ գիրքը, եւ գուցե այդ գիրքը կարծածող 30 երիտասարդներից 5-ը այդ գիրքը կարծած հետո սիրահարվեն գրականության ու սկսեն ավելի շատ կարդալ։ Եվ այսպիսի փոքր-փոքր հաղթանակները, ոնց որ ամեն կաթիլը օվկիանոսում, այսպիսի փոքր-փոքր հաղթանակների միջոցով է, որ մենք գիրքը տարածում ենք, գիրքը մտցնում ենք մարդկանց ապրելակերպի մեջ։ Եվ ես կարծում եմ, որ նախագիծը հաջողության հասել է եւ շարունակելու է հասնել, որովհետեւ 4 տվյալներով ասեմ, այս նախագծի մասնակցած գրքերի, այս նախագծի շրջանագրում խորտված գրքերի նկատմամբ մարդկանց հետաքրքրությունը նախագծի պաստառների հրապարակման հաջորդ իսկ օրվանից մեծանում է գրախանութներում եւ գրադարաններում։ Զինվորների դեպքը շատ ավելի նուրբ է, որովհետեւ այս հարցում զինվորի ծնողը ինքնասիրության հարց է, որ ինքը պիտի ունենա իր որդու խորտված գիրքը, գովազդած գիրքը, այս գովազդ բառը չեմ սիրում, բայց գովազդած գիրքը։ Հետո մարդկանց համար էլի ինքնասիրության հարցը կարդալ իր հերոսի խորտված գիրքը, որտեղ ոնց կարելի է չլսել քո հերոսին։ Այս նախագծի շրջանակներում, երբ եկա Արցախ, Ստեփանակերտ, հասկացա, որ ես սիրահարված եմ Ստեփանակերտին, ու հասկացա, որ ես անընդհատ պատրվակներ եմ փնտրում Ստեփանակերտում նախագծեր ստեղծելու, իրականացնելու եւ իմ Ստեփանակերտի նկատմամբ սերը փարատելու համար։ Եվ դետքի այցելությունը նույնպես էլի մշակութային հիմնադրամի հետ կազմակերպվել, մենք աջակցում ենք եւ ես էլ եմ միջոց, որ մենք հաղորդակցվենք Ստեփանակերտին, Արցախին, որովհետեւ վերջիվերջո այս հանրապետությունը իր մայրաքաղաքով, հայկական հանրապետությունը հայկական մայրաքաղաքն է եւ մենք ուզում ենք, որ Հայաստանի մշակութային հիմնադրամը հավասարապես ներդրում ունենա նաեւ այս հանրապետության մշակութային կյանքի ակտիվացման գործում։ Այս նախագիծը բնականաբար ունենալու է շարունակություն, այո, եւ էլի զինվորներ, էլի հերոս զինվորներ մասնակցելու են այս նախագծին։ Գուցե նաեւ անենք այսպիսի բան, Արցախի հայտնի մարդիկ, այսինքն ովքեր զինվոր չեն, բայց հայտնի են, Արցախի հայտնի մարդիկ սկսեն գրքեր խորհուրդ տալ, իսկ առհասարակ այս նախագծից զատ իհարկե էլի նախագծեր կան։ Եվ ելի քիչ առաջ Արցախում գործող հիմնադրամներից մեկի տնօրենի հետ քննարկում էինք այդ հարցը, Արցախում բարբերաբար համերգներ եւ հանդիպումներ արվեստասերների հետ հանդիպումներ կազմակերպելու հետ կապված, եւ այո, բազմաթիվ են լինելու այդ նախագծերը, եւ ես հիմա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, որ Հայաստանի մշակութային հիմնադրամի ուշադրության կենտրոնում միշտ Արցախը լինելու է, Ստեփանակերտը լինելու է, Մարտակերտ, Մարտունի, ես չեմ մոռանում այս քաղաքների մասին նույնպես, ու մենք միշտ բարբերաբար տարբեր տեսակի միջոցառումներով այցելելու ենք այստեղ, որովհետև էլի եմ ասում, սա մեր հողն ու ջուրն է, որի նկատմամբ մենք պիտի ակնածանք եւ որթիական հոգատարություն տածենք։ Այս նախագծի շրջանակում երբ եկա Արցախ, Ստեփանակերտ էինք եկել նկարահանումներից հետո, ու ես մտա, արդեն պիտի վերադառնայինք քաղաք, ես մտա սուպերմարկետ, որպեսի գնումներ կատարեմ ճանապարհի համար։ Ես կատարեցի գնումներս, դրանք բավականին շատ էին, ինչ որ 13000 դրամ, եւ կասայում աղջիկն ածկացրեց մոնիտորի վրա գրված գումարը, ինչը էլի եմ ասում, բավականին մեծ գումար է համենայն դեպս, եւ մի կին ով այդ պահին կանգնած էր դրա մարկի մոտ, երևի մոտավորապես 70-ն անց, պատտվեց ինձ, ասաց, կներեք, թույլ կտակ, ես վճարեմ ձեր փոխարեն։ Ես իհարկե անհավատալի է, գիտեմ, բայց իմ համար էլ էր անհավատալի, ասի, ի՞նչ է նշանակում դուք վճարեք իմ փոխարեն։ Ասենք ես զգում եմ, որ դուք մեր հյուրն եք եւ մենք ուզում ենք, որ մեր հյուրերը սիրահարված գտան Արցախից, եւ մենք ուզում ենք մեր հյուրերին հյուրասիրել։ Իհարկե ես շնորհակալություն հայտնեցի եւ թույլ չտվեցի, որովհետեւ դե գիտեմ, որ 70-նած կինը ոչ ավել, քան թոշակով պիտի ապրի, բայց երևույթը ֆենոմենալ էր, որովհետեւ նման բան այլ կերպ հանդիպել հնարավոր չի, նման բանի հանդիպել, երբ մարդը պատրաստ է վճարել քո փոխարեն։ Սա իհարկե
պարզունակ օրինակ է, բայց սա պարզունակ օրինակ լինելով հանդերձ դրսևորումն է այն բանի, որ արցախցիները հյուրընկալ են, հյուրասեր են, եւ իհարկե այս երեք քաղաքներում, որ պատտվել եմ նախորդ այցի ժամանակ, մարդիկ բոլորն են այդպիսի։ Արցախցիները մի տեսակ ավելի հասարակ են, չնայած որ լրիվ ուրիշ պատկերացումներ եւ լրիվ ուրիշ կարծիքներ եմ լսում եւ լսել, այնուամենայնիվ այդ փողոցում քայլելը, մարդկանց նկատմամբ վերաբերմունքը, ողջույնի ձևը, դեմքի արտահայտությունը, մի տեսակ գիտեք ինչ կա, այդ մարդիկ գիտեն, որ իրենք ապրում են մի հանրապետությունում, որ լի է խնդիրներով, որ ամեն վարկյան վտանգի տակ է, որտեղ ամեն, որի մայրաքաղաքը ամեն վարկյան կարա եւ հրթիռակոծության ներքո լինի, բայց այդ մարդիկ սիրում են իրենց հանրապետությունը, այդ մարդիկ սիրում են իրենց երկիրը։ Ու հետաքրքիր դեպքեր, հա, առաջին անգամ էլի էս նախագծի շրջանակներում, որ եկել էի, սայլ ինչու մասին է խոսում, արցախցու գուցե ինչ որ միամիտ ոչ նրբան նկատություն կա, հա, ասած հերախոսի համար եմ հարցնում, ասացին ենթադրենք, հա, 40 62 74, ասում ինչով, ասում դուք երևի տեղյակ չեք, հա, որ մենակ մեր մոտ մենակ 097 կա, դա պարտադիր չի շեշտել, գնացել էի քաղաք, արդեն համարս հարցնում էին մորան մեկ, ասում որտեղ Արցախի 097-ի տակ էի մնացել։ Շուշին իրոք շատ հավանել եմ, բայց բացի պատմական արժեք ունեցող քաղաքներից, ես գրեթե հավասարաչափ դեր եմ նշանակություն եմ տալիս զարգացող քաղաքներին, որովհետև ես կարծում եմ, որ յուրաքանչյուր զարգացող պետություն, յուրաքանչյուր զարգացող պետության քաղաք պիտի լինի զարգացող, բացի իր մեջ պատմություն կրելուց նաև պիտի զարգացող լինի, եւ Ստեփանակերտը շատ զարգացող քաղաք է, որովհետեւ այստեղ հա նորակառույց շենքերը միայն վկայում են նախ նրա մասին, որ Ստեփանակերտը զարգանում է, հետո նրա մասին, որ Ստեփանակերտը չի պատրաստվում ընկրկել եւ զարգանալու է, եւ հետո նրա մասին, որ Ստեփանակերտը երբեք չի էլ մտածում այն մասին, որ հավանաբար մի օր կհանձնվի կամ մի օր ինչ-որ մեկը կխլի, որովհետեւ այնքան ջանք է սրա մեջ ներդրած, որ դու հասկանում ես, որ այս մարդիկ, այսքան ներդրում անող մարդիկ վստահ են, որ սա իրենցն է, եւ որևէ անգամ թույլ չեն տալու, որ որևէ մեկը փորձի ոտնձգություն իրականացնել այս քաղաքի նկատմամբ։ Այսինքն այստեղ շենքերը, որոնք նորակառուց ցեն եւ գրեթե չեն սիճում Երևանում կառուցողելի դար շենքերին, այստեղ հետո գիտեք, այստեղ շենքերի ճարտարապետությունը այդ շատ բարձրահարկ չլինելը, լինել ասենք 4-5 հարկանի, բայց միևնույն ժամանակ իր մեջ կրել ճարտարապետական ուրույն դիմագիծ, եւ դու նայում ես ու հնի կողքին նորը ներդաշնակ է, ինչ օրինակ շատ քաղաքներում հայաստանյան նկատելի չի, այդ վկայումը մի բանի մասին, Ստեփանակերտում Ստեփանակերտցին քաղաքացին ունի քաղաքացու մտածելակերպ եւ քաղաքացու ճաշակ ունի, իսկ այդ մենակ գովելիա, եւ դա նշանակում է, որ Ստեփանակերտը շարունակելու է զարգանալ։ Բարեկամներ, այսօրվա մեր թողարկումը սպառված է, չմոռանանք, որ հանդիպում ենք եկող երեքշաբթի, ու չմոռանանք նաեւ, որ Ստեփանակերտը մեր բոլորիս մայրաքաղաքն է եւ այն ունի մեր մշտական հոգատարության կարիքը։ Կհանդիպենք։